Մարդիկ, ովքեր կրակիտակ շարունակում են ապրել իրենց առօրյայով, առաջնագծում մեր խաղաղությունը պահող զինվորներ, զինվորի թիկունքին կանգնած կամավորներ և պատերազմի թարմ, դեռ շատ թարմ հետքեր։ Մեր թղթակից Արմինե Գևորքյանը այցելել է առաջնագծի զինվորներին, նրանց հասցրել հայաստանցի դպրոցականների նամակներ, այնտեղից բերել մեզ խաղաղության մեջ ապրողներից բարձր ու հաղթական տրամադրություն։ Ներկայացվող ռեպորտաժը հենց այն դիրքերից է, որտեղ 3 պատերազմ էր։ Ղարաբաղի ադրբեջանական զորքերի շփման գծին թիկնած պատերազմն արդեն երկրորդ անգամ հաղթահարած Բանաձոր համայնքում ենք։ Առաջինն այցելում ենք Բանաձորի հանրակրթական դպրոց։ Այստեղ սովորում են 24 աշակերտ, 6-ը առաջին դասարանցի են։ Տնորեն Նուշիկ Առաքելյանը առաջիններից մեկն է եղել, որ 1993 թվականին վերադարձել է գյուղ, որդու հետ միասին։ Ամուսնուն կորցրել էր 91 թվականին, երբ հայաթափվել էր գյուղը։ 94 թվականի ուսումնական տարին սկսեցին գյուղը։ Առանց վարանելու հետ դարձան գյուղ, շենացնելու մեր գյուղը, այն գյուղը, որ երբևիցե ադրբեջանացու ոտ չի մտել։ Դասարանը անվանակոչված է Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանի անունով։ Գրեթե բոլոր դասարաններում նույն հարցը աշակերտները տալիս են ուսուցիչներին. երբ է վերջանալու պատերազմը ու երբ կհաստատվի խաղաղությունը։ Հարցն ավելի քան բնական է, այս 24 երեխաների հայրերը, եղբայրներն ու մանկավարժների ամուսինները այս պահին գտնվում են սահմանում։ Որքան կանք, որքան այս հողի վրա ենք, պիտի պայքարենք մինչև վերջը։ Դա ոչ թե միայն իմ խոսքն է, դա այսօրվա Թալիշի, Մադաղեսի, Մարտակերտի, Ջաբրայիլի, Հորադիզի ուղություններով այսքան գրողների, այսքան ռմբակոծությունների, այսքան դաժանությունների, անգամ խոշտանգումների ականատեսն են մեր ամենափոքր սերունդը։ Բայց առանց վախի մենք կարողանում ենք մեր հողը պահել ու պահելու ենք մինչև վերջ։ Հադրութի շրջանի Բանաձոր գյուղը Ստեփանակերտից հեռու է 122 կիլոմետր։ Այս պահին գյուղն ունի 189 բնակիչ։ Գյուղացիների մտքով չի էլ անցնում լքել բնորանը։ 2016 թվականին 2 հատ սնունդ ունենք եւ այն 2 հոգեր կան, որ լինի։ Պատրաստնա։ Գյուղի վերին հատվածում է գտնվում Սուրբ Հարություն եկեղեցին, ժամանակին այն մի քանի գյուղերի աղոթատեղի է եղել։ Իմ թիկունքում Հադրութի շրջանի Բանաձոր գյուղն է։ Այս ամենը, որ երևում է պատկերում, սա ոչ թե ռմբակոծության հետևանք է, այլ 91 թվականին, երբ գյուղը հայաթափվել է, ամբողջությամբ այրվել է։ Սակայն 93 թվականին, օգոստոսի 25-ին, հայերը կրկին վերադարձել են այստեղ, ազատագրումից հետո, և շենացրել են գյուղը։ Իսկ արդեն այստեղ, այս կողմում գտնվում է գյուղի եկեղեցին։ Գյուղացիների պատմելով սա 16-րդ դարի եկեղեցի է, սակայն եկեղեցուց մնացել են միայն պատերը, իսկ պատերի արանքում մի փոքր խաչ, որը հիշեցում է այն բանի, այստեղ ապրել են և ապրելու են հայ քրիստոնյաները։ Բանաձորից ավելի ենք խորանում դեպի սահման, Ցոր գյուղ։ Պատերազմի հետքերը այստեղ դեռ թարմ են, վկան այրված տները։ Ցորում այժմ ապրում է 5 ընտանիք։ Ազերները հարձակվեցին, առաջինը, որ ամոնը 13 գյուղը վերցրել իրեն ձեռքի տակ, մեր գյուղն էր մնացել, որ արդեն հասնեն Հադրութ։ Նույն տարի հունիսի 28-ին արդեն ուղղաթիռներով, հրանոթներով, տանկերով ուժեղ մենք էլ շատ քիչ էին։ Մինչև Իրիկունը դիմադրեցինք, ճիշտ ասած, համարյա օգնություն ստանալով, արդեն մտան գյուղ։ Եթե կորցեք մեր Արցախը, մենք կշրջենք Հայոց պատմության վերջին էջը։ Հարավարևելյան զորամասերից մեկում ենք, այստեղ հերթափոխի ժամ է, զորամասի բակում կամավորներն են, նրանք եկել են առաջնագից բարձրանալու ու զինվորի կողքին լինելու։ Ամենակարևորը, եթե ընկերս ընկնի, ես ավելի եմ առաջ գնալու, ոչ թե հետ, բայց տենում ենք հակառակորդը, որ ընկնում է, ինքը հետ է փախնում։ Մեզ ունենք շատ քաջ, առույգ զինվորներ, իրանք 15 տարեկան են, բայց կապ չունեն։ Իրանք իրանց հակառակորդից ավելի ուժեղ են ու ավելի զգոն են, ցանկացած պահին պատրաստ։ Բարձրանում ենք մարտական դիրքեր։ Առաջնագծում կանգնած ժամկետային զինծառայող Կարապետ Քեշիշյանին փոխանցում են 3-րդ դասարանի աշակերտուհի Աբովյանցի Աստինա Դանելյանի նամակը։ Դպրոցահասակ աղջիկի նամակը տեղ է գտնում Կարապետի ուսապարկում, անհամար նամակների կողքին։
Սիրելի հայ զինվոր, ցանկանում եմ լինես առողջ, լինես այդպես հավատարիմ հայրենիքիդ։ Ես գիտեմ, որ սահմանում հիմա ծանր վիճակ է, բայց նաև գիտեմ, որ երկաթի նման պահում ես մեր սահմանները։ Ամեն օր հեռուստատեսությամբ տեսնում եմ ձեր քաջերի գործողությունները և ամեն վարկյան հպարտանում եմ ձեզանով։ Ուզում եմ բարեհաջող ծառայես և պատվով վերադառնաս տուն։ Ասին այն իր նամակի և ոգևորման կոչ անելու համար շնորհակալություն ենք հայտնում, թոյինք իր դասերը լավ սովորի, մենք իրեն և ողջ հայությանը կապահովենք նրանց անդորն ու հանգիստ խաղաղ գիշերները։ Դիրքերում զինվորները շատ չեն խոսում վերքերից, ասում են, երբ իջնենք զորամաս ու կանգնենք շարային քայլի, այն ժամ առավել ակնհայտ կդառնա, որ մեր ընկերներից ոմանք այլևս մեր կողքին չեն։ Դժվար է ներս մտնել ու ասել ցավակցում եմ, բայց ուժերիդ գերլարումով ներս ես մտնում ու փորձում զրուցել զոհված հերոսների հարազատների հետ։ Հադրութի շրջանի Կեմրակուճ գյուղում ենք, փնտրում ենք Սահակյան Ղարիբի հայրական տունը։ Ղարիբը Արցախյան մերորյա պատերազմի հերոսներից է։ Գյուղացիները մեզ ուղում են։ Ղարիբ միայն անձնագրով էր, նա մեր հերոս ու խելացի Գարիկն էր։ Գարիկն ամուսնացած էր, ուներ 3 երեխա։ Գարիկը միշտ խուսափել է խոսել ծառայությունից, սակայն այդ օրվա երազը հենց իր հոգեվիճակի հետ է թերևս կապ ունեցել։ Կանչում ես ապերարի ինձի օգները, թուրքեր ինձի տարան։ Ասում ես հենց իմանում, որ ավտոմատը սերսեմ, տեսնում եմ մագազինը, որ ինչ չի։ Ասում եմ, չեմ կարող օգնեմ։ Վերկացավ հետո հացը կերա բրծավ, գնաց, էտա ասեց մամա, երեխեքս լավ կնայես։ Այժմ Նվեր Սիմոնյանի տուն ենք ուղևորվում, ով հարևան Թարասեր գյուղից էր։ Նվերը ծնվեց հենց պատերազմի ժամանակ, ու գյուղացիները մինչ այսօր գիտեն, թե Նվերը իմ տղան է եղել, այլ ոչ թե թոռը։ Արցունքները մի կերպ զսպելով ասում է Նվերի տատիկը, տիկին Սվետլաննան։ 25-ամյա Նվեր Սիմոնյանը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարներից էր, հետախույզ գնդացրորդ դիպուկահար։ Մեր այցի ամենածանր պահը Նվերի եղբոր Ազատի հետ զրուցելն էր։ Այդ օրը նրանք դիրքերում են եղել, կող կողքի։ Ուղևորվում ենք Մարտակերտ։ Ապրիլի 26-ի լույս 27-ի գիշերը հրթիռակորցվել էր Մարտակերտ քաղաքը։ Մարտակերտցիներն այս օրերին անգամ չեն կորցրել հումորի զգացումը։ Ասում են, որ ցերեկը Մարտակերտում 2016 թվականն է, իսկ գիշերը 1993։ Գառնիկ և Գեղամ Ջավադյաններին պատկանող մսամթերքի խանութը հիմնովին ավերվել էր։ Նրանց խանութից մնացել էր միայն մեծ գովազդային պաստառ։ Հարցնում եմ, օրվա ո՞ր ժամին են եղել կրակոցները։ Գեղամը ցույց է տալիս խանութի ժամացույցը, որի սլակներն ազդարարում են 17:30 րոպե։ Ապրիլի 26-ի լույս 27-ի գիշերը Հակառակորդի կողմից Մարտակերտ քաղաքը կրկին հրետակոծության է ենթարկվել։ Այս պահին մենք գտնվում ենք այդ տներից մեկում, ինչպես տեսնում եք, տունը հիմնովին ավերվել է, եւ այն խոսակցությունները, որ Մարտակերտում գրեթե բոլորը լքում են իրենց տները, չի համապատասխանում իրականությանը։ Շրջելով քաղաքում, մենք նույնպես արձանագրեցինք, Մարտակերտին շարունակում է մնալ Մարտակերտում։ Խանութները աշխատում են, բանկերը աշխատում է, խոճապ ընդհանրապես չկա։ Ինչ խոճապ մասին է խոսքը։ Արդեն Մարտակերտից ուզում ենք դուրս գալ, երբ բակում տեսնում ենք 1.5 տարեկան Նարեկին, ով տատիկի հետ դուրս էր եկել զբոսնելու։ 50-ների տան տղամարդիկ այս պահին սահմանում են ապահովելու փոքրիկ Նարեկի ու բոլորիս խաղաղությունը։